Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի գլխավորությամբ տնտեսական խորհրդի շրջանակներում տեղի են ունեցել աշխատանքային հանդիպումներ տարբեր ոլորտներում։ Կառավարության ղեկավարը գործադիր իշխանության ներկայացուցիչների և կոնկրետ գերատեսչությունների ղեկավարների հետ քննարկել է երկրի տնտեսական աճի ուղղությամբ ձեռնարկվելիք քայլերն ու միջոցառումները։ Իրակլի Ղարիբաշվիլի խոսքով երկիրն ունի երկնիշ տնտեսական աճ և 2019 թվականից հետո զբոսաշրջության վերականգնման տեմպերի գրեթե 70%-ը, սակայն անհրաժեշտ են ավելի արդյունավետ քայլեր, այդ արդյունքները յուրաքանչյուր քաղաքացու համար շոշափելի դարձնելու համար։ Ուշադրության կենտրոնում վառելիքի շուկայական գներն էին։ Ազգային մրցակցության գործակալության ղեկավար Իրակլի Լեկվինազեն վարչապետին է ներկայացրել շուկայի ուսումնասիրության միջանկյալ հաշվետվությունը և գործակալության առաջարկությունները, որի վրա վարչապետի նախաձեռնությամբ աշխատել է մրցակցության գործակալությունը։ Զրույցի ընթացքում խոսվեց նաև զբոսաշրջության աճող դինամիկայի և ապագայի հեռանկարների մասին, կենտրոնանալով հանգստավայրերի զարգացման ծրագրի վրա։ Հանդիպումները տեղի են ունեցել կառավարության աշխատակազմում, որին մասնակցել են գործադիր իշխանության ներկայացուցիչներ և կոնկրետ գերատեսչությունների ղեկավարներ։